Jerry Hartwood também me disse nas ideias. Tem gente Hartwood também o Nijura. Jerry Hama, Rota, Guina e Zeb me disse nas ideias. Já? Jerry Hama, Berilem, me cancamia o que tá gostando para já ter. Jura canchuri tamar me anhatakan. Unem tarber Guini amane, tarane, tarber Guini e tarber Zebi. Calor. Karakusi, yev jeri hamas ugelu hamar unen shakarabat, kitroni a, hima sksumenk porca, hotit sksenk, jeri hota. Hima yeta bajak teri mechlet sksumenk sovorakan ju, arant vochmi havelumi. Tu kez jeri piti hot kashek, jeri hamas ugek. Հետո կավելացնենք վրան ինչ-որ բաներ։ Բայց կթափվի։ Յուրաքանչյուրը վերցրեք ձեր բաժակները։ Հիմա հոտ եք քաշում ջրից։ Ու ասում եք, պատմում եք, ինչ հոտ է գալիս ջրից։ Հողի։ Էլ ինչի հոտ է գալիս։ Նատալին ասաց։ Ինչի՞։ Զավարի։ Ատրիկի ջրից զավարի հոտ էր գալիս։ Ես ջրից։ Եվ այ ջրից երշիկի հոտ էր գալիս։ Ես։ Քոնը։ Քոնը բաների։ Քո ջրից ինչ հոտ էր գալիս։ Իսկ ջրից գալիս է տամատը։ Դիհատելի լավ քաշեք հոտը։ Էլի շունիկների նման հələ հոտ եք։ Լավ, շատ ապրեք։ Երկրորդ պայմանը։ Ջրից խմում եք ու ասում եք ինչ համ ունի ջուրը։ Խմեք։ Փորձեք։ Չէ, մի կում, ում եք անում։ Լավ, մի կում արեք ու պատմեք ինչ համ ունի ջուրը։ Ոչ մի համ չի գալի։ Հովի համ։ Իմներ հորդի։ Հո հոգիկից հորդուկի համ է գալիս։ Ես սնյում։ Մամա։ Ձիյուկի համ է։ Ոչ մի համ չի գալիս։ Մարկի ջրից ոչ մի համ չի գալիս։ Իմից հատը գալիս։ Ոչ ինչ են դեղ գնանցիս։ Հավիկի, լավ, հիմա ես ձեր բաժակների մեջ ավելացնելու եմ շաքարաբաս։ Այո, առնում եք եւ խմում։ Ու պատում եք, հետո ինչ համ եղավ։ Առնում եք նոր։ Շաքարաբաս ոլեցեցի կաղի դարձա։ Քաղցր դարձավ, չէ՞։ Երկու շաքարաբաս լցեցի քաղցրածավ, չէ՞, ջուրը։ Թեյի համ ունեցա։ Բայց լրիվ չլուծվեց, չէ՞, նայեք։ Լրիվ չի հալվել, որովհետև ջուրը սառն է եւ լրիվ չի կարող հալվել։ Կհալվի երկար ժամանակ հետո։ Երբ որ թեյի մեջ շաքարաբազ եք լցնում, մի անգամից հալվում է, չէ՞։ Այո։ Որովհետև ջուրը տաք է, դրա համար է մի անգամից հալվում։ Սառը ջրի մեջ չի հալվում մի անգամից։ Ու դուք կխառնեք, լավ, կտեսնեք, շաքարավազ ավելի շուտ լուծվեց, թե կիտրոնի աղը։ Ու պիտի ասեք ինչ համ ունի։ Ինչ համ ունի։ Դեսնեմ, դեսնեմ մի հատ։ Կիտրոնի աղ եմ լծրել, խառնեք ու ասեք, խմեք, փորձեք, տեսեք ինչ համ ունի։ Մի հատ խմեք, տեսնեմ, ոնց է կանում։ Նա թութա։ Թթու։ Հլը խմեք, խմեք, տեսնեք ինչ համ ունի։ Իմ աշխարհի ամենաթթուն է։ Դեստեմ Մարիա, խմե դեստեմ մի հատ։ Լավը չի, խմեցի։ Խմեցիք թթուա։ Ձեր ջրերը ինչ գույն ունեն, երեխեք։ Պիտա, պիտա։ Ջուրը երեխաներ, գույն չունի։ Որովհետև ինչ գույնի համանի մեջ ոլցենք ջուրը, այդ համանի գույնը կստանա։ Ինչ
գույն, որ լցնեմ ջրի մեջ, ջուրը այդ գույնն էլ կստանա։ Եկեք փորձենք։ Հիմա տեսեք, լցում եմ սպիտակ բաժակի մեջ։ Ինչ գույն ունեցավ։ Սպիտակ։ Լցում եմ, նայեք, լցում եմ այդ վարդագույն ամանի մեջ։ Ու կասեք, ինչ գույն ունենա։ Ռոզի։ Ինչ գույն ունեցավ։ Վարդագույն դարձավ, չէ՞։ Հիմա եկեք լցնեմ այս ամանի մեջ։ Ինչ գույն ունեցավ։ Այո, կանաչ։ Լցնում եմ այս բաց նարնջագույն ամանի մեջ։ Դարձավ նարնջագույն։ Հիմա լսեք, ջուրը գույն չունի։ Ինչ գույնի ամանի մեջ, որ լցնում ես իրեն, այդ ամանի գույնն են ստանում է ջուրը։ Լցեցինք նարնջագույնի մեջ, դարձավ նարնջագույն։ Լցեցինք կանաչի մեջ, դարձավ կանաչ։ Վարդագույնի մեջ դարձավ վարդագույն, չէ՞։ Իսկ ջուրը ձև ունի։ Ձև ունի ջուրը։ Ձև էլ չունի։ Հիմա նայեք, այս ջուրը ինչ ձև ունի, ինչպիսին է։ Կլոր։ Ճիշտ է, կլոր է։ Ինչու է կլոր։ Որովհետև լուսինի մեջ։ Որովհետև ի՞նչն է կլոր։ Ամանը։ Ամանը։ Այս ջուրը կլոր է, որովհետև լցրել են կլոր ամանի մեջ, չէ։ Այս ջուրը ինչ ձև ունի։ Քառակուսի։ Քառակուսի։ Որովհետև լցրել են քառակուսի ամանի մեջ, բարեկամ։ Ջուրը ոչ ձև ունի, ոչ գույն։ Ինչ գույնի և ինչ ձևի ամանի մեջ որ լցնես այն, այդ ամանի գույնը և ձևը կստանա։